Քրոնոս ֆիլմը ներկայացնում է. Գեցե Կեսարը! Գեցե Կեսարը! Գեցե Կեսարը! Հո երթաս. Եժի Կավալերովիչի ֆիլմը. Արտադրությունը կադր կինոմիավորման։ Լեհական հեռուստատեսության մասնակցությամբ։ Սցենարի հեղինակ Եժի Կավալերովիչ, ըստ Հենրիկ Սենկևիչի վեպի։ Դերերում Պավել Դելոնգ, Մագդալենա Մելցար, Բոգուսլավ Լինդա, Միխալ Բայոր, Եժի Տրելյա, Ֆրանտիշեկ Պեչկա, Քշիշտով Մայխժակ և այլոք։ Կոմպոզիտոր Յան Կաչմարեկ, բեմադրող նկարիչ Յանուշ Սոսնովսկի, բեմադրող օպերատոր Անժեյ Յարոշևիչ, ռեժիսոր Եժի Կավալերովիչ։ Մարկոս Վինիկյոսը քո քրոջ որդին տեր, որ նոր է վերադարձել փոքր Ասիայից, եկել է քեզ այցելության։ Թող ներս գա։ Ողջույն Պետրոնյասին։ Թող որ հաջողություն պարգևեն քեզ բոլոր աստվածները, մանավանդ Ասկլեպիոսը և Կիպրիդը։ Բարո եկար հռոմ, ինչ վերաբերում է Կիպրիդին, նրանից այնքան հովանավորությունամ ստացել, որ աջ ոտքիս մեջ ծակոցներ ունեմ։ Ինչ լուրեր կան Հայաստանից, ինչպես է ընթանում պատերազմը։ Այդ պատերազմը վատ է ընթանում և ոչ մեկին պետք չէ, եթե Կորբուլոնը չլիներ, կարող էինք պարտություն կրել։ Կորբուլոնը, նա իսկը պատերազմի աստված է, արդարադատ և հիմար։ Սիրում եմ նրան, թեկուզ հենց այն բանի համար, որ Ներոնը նրանից վախենում է։ Ահա աշխարհիս երեսին ամենալավ բանը։ Բայց դու բացի դրանից սիրում ես պատերազմը, որը ես չեմ սիրում։ Ասա ինձ, դու պատահաման ոտարավորներ չես գրում։ Ոչ։ Ինչ ես նվագում և չես երգում։ Ոչ։ Ուրեմն քեզ համալիովին հանգիստ եմ։ Մեզանում հիմա գովելի է ոտանավոր գրելը, բայց ավելի լավ է ոտանավոր չգրել, չնվագել ու չերքել։ Ավելի լավ է հիանալ, երբ հայտանում է պղնձա մորուսը։ Ողջույն։ Ողջույն։ Քեզ կարող ես պարնալ մի բան, որ Պոպեան սիրահարվի քեզ։ Ես հենց քեզնից խորհուրդ հարցնելու համար եմ եկել։ Ամուլին նետն է խոցել։ Պատկերացրու քաղաք հասնելիս ձիուց ընկա և վնասեցի ոտքս։ Մի քանի օր անցկացրի Ավլոս Պլավտիոսի տանը, որն անցնում էր այդ տեղով։ Եթե սիրարվել ես Պլավտիոսի կնոջը, խաղջում եմ քեզ։ Չէ, չէ, Պոմպոնյային չէ, նրա անունը Լիգիա է, բայց նա մի հին բարբարոսական անուն էլ ունի, Կալինա։ Մի օր լուսադեմին նկատեցի նրան պարտեզի ավազանում լողանալիս և երթվում եմ, արշալույսի ճառագայթները թափանցում էին նրա մարմնի միջով։ Երևում է նա թափանցիկ է մատխաշ սարդինաձկան պես։ Մի կատակիր, ես գլուխս կորցրել եմ սիրուց, այլևս չգիտեմ ինչ է հանգիստը, չեմ ուզում կանայք, չեմ ուզում ոսկի, չեմ ուզում խնջիկներ, ես ուզում եմ Լիգիային։
Գուցե մեկնես դու երկենցաղ դիցուիներից, իսկ եթե դու մի մահկանացու ես, հավերժ ենթակա ճակատագրին, ապա անապատում երանելի են քո հայր և քո մայր, երանելի են և քո եղբայրները։ Նշանավոր է քո տոհմը, ինչպես տեսնում եմ, խելացի մեկնես։ Չէի սպասում Հոմերոսի ոտանավորը լսել այսքան դեռ ատյաղ չկա ժուրթերից։ Ույն ուսուցիչը սովորեցնում է մեր որդուն, իսկ Լիգիան մասնակցում է դասերին։ Ասում են, երջանկությունն այն է, որ ցանկանաս այն, ինչ ցանկանում են աստվածները։ Սակայն կարծում եմ, որ կա մի այլ, ավելի մեծ և ավելի թանկ երջանկություն, որը կարող է տալ միայն սերը, այդ երջանկությունը, որոնում են և իրենք, աստվածները։ Եվ ես նույնպես, Լիգիա, որ մինչև հիմա չեմ իմացել, թե ինչ է սերը, որոնում եմ այնպիսի մի էակի, որը կամենա ինձ երջանկություն պարգևել։ Միթե չես հասկանում, Լիգիա, թե ինչու եմ այս ամենն ասում քեզ։ Ոչ։ Ինչով է տարբեր ձեր աշխարհ այն աշխարից, որին տիրում է Ներոնը։ Աշխարհին տիրում է ոչ թե Ներոնը, այլ Աստված։ Ուրեմն դու հավատում ես Աստվածներին, Պոմպոնիա։ Հավատում եմ Աստծուն, որ միակն է, արդարադատ և ամենազոր։ Նա հավատում է Աստծուն, որ միակն է, արդարադատ և ամենազոր։ Իսկ ես չեմ հավատում։ Համաձայն եմ, որ ամեն մի կին ունի 3 կամ 4 հոգի, բայց նրանցից ոչ ոք չունի բանական հոգի։ Պետք է սակայն գովեմ ընտրությունդ, Մարկոս, գիտես նա ինձ ինչ հիշեցրեց, Գարուլ։ Պապագում էի նրան առաջ, իսկ հիմա պապագում եմ էլ ավելի, կուզեի սպանել Ավլոսին և Պոմպոնյային, իսկ նրան փախցնել և տունը ստանել։ Հյուսնին հատուկ հակումներ ունես։ Այսօր չեմ քնի, պետք է նրան տիրանամ, եկա քեզնից խորհուրդ հարցնելու, բայց եթե ճար չես գտնում, ինքս կգտնեմ։ Խոստարում եմ վաղը նորից կմտածեմ, սպասիր գահավորակում։ Ոչինչ է զրոպետ, բերել եմ քեզ կեսարի հրամանը և նրա հաճությունը։ Շնորհակալ եմ կեսարի նրա հաճության համար, իսկ հրամանը կկատարեմ, ոչինչ ես հաստեմ։ Ավլոս Պլավտիոս, քո տանը ապրում է Լիգերի թագավորի աղջիկը, ում այդ թագավորը տվել է հռոմեացիներին որպես գրավական, որ Լիգերը երբեք չեն խախտի կայսրության սահմանները։ Աստվածային Ներոնը հրամայում է հանձնել նրան ինձ։ Սպասիր այստեղ հաստը, Լիգիա։ Ես ու Պոմպոնյան սիրում ենք քեզ մեր աղջիկապես, բայց դու պատանդ ես և գտնվում ես կեսարի հովանավորության տակ։ Նրա համար մահը նախընտրելի է։ Ես այսօր քեզ կհանձնեմ կայսրին ու կաղոթեմ, որ նա փոխի իր որոշումը։ Բայց նա չէր կարող հիշել լիգիացների պատանդի մասին։ Պետրոնյոսը։ Անիցյալ լինի այն օրը, երբ նրանք ոտք դրեցին մեր տուն։ Մնաց բարով մեր ուրախություն։ Այսօր ևեթ կգնամ Սենեկայի մոտ, գուցե նա մի խոսք ասի կեսարին։ Դոմինա, թույլ տուր ինձ գնալ իմ տիրուհու հետ և պահպանել նրան կեսարի տանը։ Երկաթը փայտի պես փշրվում է իմ ձեռքում։ Ուր է Լիգիան, ասա, ինչ ես արել նրան։ Ես միայն առավոտյան եմ անկարող, իսկ երեկոյան ստանում եմ նախկին ուժս։ Երևի ջուլհակն է քեզ մարմնամարզություն սովորեցրել, իսկ շարժուձև դարբինը։ Երկաթե ձեռք ունես, բայց երդվում եմ դժողքի բոլոր աստվածներով, եթե ինձ դավաճանել ես, դաշույնս կոկորդդ կխրեմ, ասա, ուր է Լիգիան։ Երկու բան խնդրեցի կեսարից և խոստացավ անել, հանել Լիգիային Ավլոսի տնից և հանձնել քեզ։ Գուցե տոգայի տակ դանակում ես, թե չէ քեզ կտանային բանտ, իսկ այդ ընթացքում Լիգիան կտխրեր քո տանը։ Ներիր,
Կարծեցի հրամայել ես հափշտակել նրան քո կամ կեսարի համար։ Կեսարի կավատը Տիգելինոսն է։ Իմացած եղեր, եթե կամենայի աղջկան վերցնել ինձ համար, ապա կասեի այդ մասին նայելով ուղիղ աչքերիդ մեջ։ Ուրեմն ինչու՞ չհրամայեցիր մի անգամից Լիգիային տանել իմ տուն։ Որովհետև կեսարը կամենում է արտաքուստ քաղաքավարություն պահպանել։ Լիգիային վերցրել ենք իբրև պատանդ։ Մարդիկ խոսեն այդ մասին, որոշ ժամանակ նա կմնա կեսարի պալատում, հետո առանց աղմուկի կուղարկեն քեզ մոտ և բանկ վերջանա։ Պոմպոնյան գրում է, որ զբաղվեմ քեզնով։ Ես կհոգամ քո կարիքները, բայց Լիգիա չբարկացնես կեսարին։ Հիմա պիտի պատրաստեմ քեզ խնջույքին մասնակցելու համար, նրա ցանկությունն է։ Որչապ բարի ես ակտե։ Չեմ չարացել։ Թեև երջանկությունս և ուրախությունս անցել են։ Մի ժամանակ կեսարը նույնպես չար չէր, ուրիշները նրան այդպիսին դարձրին։ Եվ Պոմպեան։ Դու դեռ սիրում ես նրան ակտե։ Ինձնից բացի ոչ ոք չի սիրում նրան։ Դու կտեսնես նրան խնջույքին, որին պարտավոր ես ներկա լինել։ Այնտեղ առիթ կունենաս խնդրելու Պետրոնիոսին և Վինիկիոսին, որ թույլ տվություն ձեռք բերեն, որ վերադառնաս Ավլոսի տուն։ Դու Պոմպեայից 100 անգամ գեղեցիկ ես։ Ինչ չքնախ պիտի լինի լիգիական երկիրը, որտեղ այսպիսի աղջիկներ են ծնվում։ Ես այն չեմ հիշում, Ուրսուսն է պատմել, որ անտառաշատ երկիր է։ Մեր տեղն այստեղ է։ Ողջույն քեզ, գեղեցիկ արդյունք։ Ողջույն քեզ, Աստվածային։ Ողջույն քեզ, Մարկոս։ Ինչ երջանիկ են աչքերս, որ տեսնում են քեզ։ Գեցե կեսարը, գեցե կեսարը։ Ես սիրում եմ քեզ, Լիգիա։ Թող ինձ։ Իմ Աստվածային, սիրիր ինձ։ Կեսարը մեզ է նայում։ Պետրոնիոս, նա է այն պատանդու, ում սիրում է Վինիկիոսը։ Այո, նա է։ Վինիկիոսը նրան գեղեցիկ է համարում։ Քո դեմքին ով անզուգական կարդում նրա դատավճիռը։ Այո, չափազանց նիհար է, թեև նստած ժամանակ դժվար է կարծիք կազմել ամբողջ կազմվածքի մասին, բայց դու արդեն ինքդ քեզ ասել ես, ազդրերը նեղ են։ Ազդրերը նեղ են։ Ստացար։ Պոպեա։ Ողջունում ենք Աստվածային Ավգուստային։ Ողջունում ենք Աստվածային Ավգուստային։ Ողջունում ենք։ Ողջունում ենք Աստվածային Ավգուստային։ Ողջույն քեզ, Աստվածային։ Կեսար, քանի հյուրերը չեն հարբել, զարդարիր խնջույքը քո երկով։ Աստվածները վկա, որ չափ ծանր են նստում ինձ այս ելույթները,
Քանի որ Ապոլոնը ինձ ինչ-որ ձայն է շնորել, պետք չէ արհամարել աստվածային շնորները. Բայց այսօր իսկապես ձայնս խզված է. Խստասիրտ մի եղիր, Կեսար, երգիր. Երգիր, Կեսար, երգիր, խստասիրտ մի եղիր. Խնդրում ենք, երգիր. Երգիր. Քեզ եմ երգում, իմ միակ, տառապելով հորինում, տառապելով հորինում, առանց քեզ ես դժբախտ եմ, սկում են շուշանները, ջուրը դառնության համ ունի, գինին կացախ է դառնում, վերադարձիր, որ շուշանները նորից ճերմակեն, Նորից ճերմակեն շուշանները, թող ջուրը իր համը վերագտնի, իսկ գինին նեկտարի քաղցրությունը։ Եթե խոսենք երաժշտության մասին, Օրփեոսը այս րոպեին պետք է որ նախանձից դեղնած լիներ. Ինչպես այստեղ ներկա Օկեանոսը, իսկ ոտանավորը այնքան լավն է, որ բարեր չեմ գտնում ըստ արժանվում գովելու համար. Քեզ մերկ տեսա շատրվանի մոտ, կարծում էիր ոչ ոք չի նայում, իսկ ես տեսա, և մինչև հիմա տեսածս աչքիս առաջ է, թեև ծածկում է քեզ այս վերնաս գեստը. Դեն է տիրային. Ինչպես Կրիսպինի լավ, դեն է տիր. Դուր շուպտերըդ. Թող ինձ թող։ Բավական է արդեն, Կեսարը քեզ վերցրեց Ավլոսից, որ ընծայի ինձ, հասկանում ես? Ակտե, ակտե! Վաղ իրիկնադեմին ետևիցդ կուղարկեմ, չեմ ուզում սպասել, չեմ կարող սպասել, իմը պիտի լինես, ուզում քեզ տիրանալ, լսում ես, այսօր այստեղ, հիմա, այս ռոտուր ինձ շուրթերը, տուր! Թող նրան, Մարկոս, թող, ոչ, ոչ! Լիգիա! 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 Եթե քեզ սիրում է, թող վերադարձնի Ավլոսին և հետո վերցնի իրենց տնից որպես կին։ Ես չեմ ուզում, ավելի լավ է փախչեմ Լիգերի մոտ։ Այս ինչ ստերկուհի է։ Նա ստերկուհի չէ, աստվածային Ավգուստա, այլ Պոմպոնիո Գրեկինայի սանուհին, Լիգերի թագավորի դուստրը, ում որպես պատանդ հանձնել են Հռոմին։ Եկել է քեզ այցելելու։ Ոչ, Ավգուստա, Երեկվանից բնակվում է պալատում։ Ում հրամանով։ Կեսարի հրամանով։ Ինչու ես գերադասում ապրել այստեղ, այլ ոչ Պոմպոնիայի մոտ։ Ես չեմ գերադասում, Տիրուհի, Կեսարը խոստացել է տարինձ Վինիգիոսին որպես ստրկուհի։ Ուրեմն Կեսարը խլել է քեզ Ավլոսից, որ տա Վինիգիոսին։ Այո, Տիրուհի, բարեխոսիր ինձ համար և վերադարձու Պոմպոնիայի մոտ։ Խոստանում եմ, որ հենց այսօր կլինես Վինիգիոսի ստրկուհին։ Երեկ դու արփաց էիր, քարտաշիպես էիր վարվում նրա հետ։ Մի եղիր չափից դուրս պահանջկոտ։ Երդվիր թե կուս Հատեսի անվան, որ նրան կվերադարձնես Պոմպոնիային։ Եվ քեզանից է կախված, որ վաղը նա գերադասի մնալ, քան թե վերադառնալ։ 5 տարի է, ինչ ամեն գիշեր նույն կերպ եմ վարվում Քրիսոթեմիսի հետ և չեմ գանգատվում նրա խստասրտությունից։ Պետք է որ… Սա չի դիմանա, կվազի ընդհարաջ եմ գուցել ունիսկ չպատահի նրանց։ Իսկ եթե նրան հաջողվի… Աղոթիր Աստծուն, որ ամեն ինչ լավ վերջանա։ Ողջույն Աստվածային Լիգիային Մարկոս Վինիգիոսից, նա քեզ հրավիրում է խնջույքի։
Ես գնում եմ։ Մենք պաշտպանվում ենք տեր, Արունը, Արունը, տեր! Ուր է լիգյան, ուր է լիգյան! Գտամ, մի սպանիր, գտամ ես! Մտրակեր սրանց բոլորին 160! Գնանք ես Սոֆիամիս, եթե միս ես ուզում տեսնել, մսավաճարի խանութ կգնեմ Կարինայի։ Ակտե, եթե չես ուզում դժբախտությունների պատճառ դառնալ, ասա ճշմարտությունը։ Կեսարն է հափշտակել նրան։ Մորը սուրվականը վկան ապալատում չէ եւ կեսարը չէ որ հափշտակել է նրան։ Երեկվանից հիվանդացել է փոքրիկ Ավգուստյան եւ Ներոնը չի հեռանում նրա օրորոցից։ Ուրեմն նրան հափշտակել է Ավլոս, այո։ Եղավ այն ինչ ուզում էր ինքը Լիգիան։ Դու գիտեիր որ նա ուզում է փախչել։ Գիտեի որ չի կամենում քո հարճը լինել։ Իսկ դու ինչ ես եղել քո ամբողջ կյանքում։ Ես նախկինում ստրկուհի եմ եղել։ Կեսարն ինձ է ընծայել Լիգիային, միևնույն է թե նա նախկինում ով է եղել, նա կլինի իմ հարճը։ Կհրամայեմ մտրակել, իսկ երբ ձանձրանամ, կտամ իմ ստրուկներից ամենահետինին։ Երեք մենք հանդիպեցինք Պոպեային։ Փոքրիկ Ավգուստյան Նեգրուհու ձեռքերում էր։ Երեկոյան երեխան հիվանդացավ։ Նեգրունին պնդում է, որ նրան աչքով է տվել օտարուհին, ում հանդիպել են Պարտեզում։ Եթե երեխան առողջանա, դրա մասին կմոռանան, իսկ եթե ոչ, Պոպեան առաջինը կմեղադրի Լիգիային վհուկության մեջ, եւ այդ դեպքում նրան փրկություն չի լինի։ Գուցե նա ինձ էլ է հմայել։ Մարկոս, մինչև երեխան չառողջանա, մի խոսիր Լիգիայի մասին կեսարի հետ, որովհետև կբորբոքես Պոպեայի վրեժը։ Բավական է, ինչքան Լիգիան արցունք է թափել քո պատճառով։ Դու սիրում ես նրան, Ակտե։ Ես սիրեցի նրան։ Որովհետև քեզ ատելությամբ չվճարեց, ինչպես ինձ։ Ինչպես է իրեն զգում Աստվածային Ավգուստան։ Ինչպես է Ավգուստայի առողջությունը։ Թող դժողքը կուլ տա նրան էլ, այս ամբողջ տունն էլ։ Լրիվ, եթե ուզում ես մի բան իմանալ Լիգիայի մասին, գնանք ինձ հետ։ Տենդուն ես ինչ է։ Հիվանդը։ Չգիտեմ ինչտեղ կտարքես բժիշկը, բայց գիտեմ, թե ինչ կանեմ ես քո փոխարեն։ Գիտեմ ինչ ես արա, եւ գիտեմ, որ ոչ մեկը նրան չի փոխարինի։ Բայց գեղեցիկ ստրկուհին չեմ ուզում։ Գուցե քո ստրկուհիները քեզ համար արդեն թարմության հրապույրը չունեն։ Նայիր ասին։ Ասել եմ քեզ։ Վերցրու։ Նա ինձ պետք չէ, մյուսներն էլ պետք չեն։ Շնորհակալ եմ, բայց չեմ ուզում։ Չեմ ուզում։ Եվնիկե, կլողանաս կոծես մարմինդ եւ կգնաս Վինիկյոսի տուն։ Ես չեմ գնա Վինիկյոսի մոտ, տեր, ես չեմ կարող։ Ողորմած տեր, խղճա ինձ։ Մի հեռացրու տնից, աղաչում եմ։ Ստրուկտուրից ով է Եվնիկեի սիրեկանը։ Ոչ ոք դեր։ Ինչ գիտես նրա մասին, թերես ես։ Եվնիկեն երբեք գիշերները քո լողանալուց հետո ննջարանից չի գնում դեր, չի մնում բաղնիքում։ Բավական է։ Իմ բարեկամ Վինիկյոսը ու մնցայացի Եվնիկեին չի ընդունես նրան, ուրեմն կմնա տանը, ներկած։ Կառնես նրան ու կտաս 25 հարված մտրակով։ Բայց այնպես, որ մաշկե չվնասվի։ Զգոչ կլինես։ Գնանք։ Եվնիկին հայտնել է, որ մի մարդ հանձն է առնում գտնել Լիգիային։ Այստեղ է այն մարդը, ով մասին հայտնել ես Թերեսիասին։ Նա սպասում է տեր, նրա անունը Քիլոն Քիլոնիդեսը։ Ո՞վ է նա։ Իմաստուն և գուշակ, որ գիտի կարդալ մարդկանց ճակատագրերը եւ տեսնել ապագան։ Քո՞ս։
որ ինձ սպասում է ցավ և երջանկություն։ Ցավ երեք ես պատճառես Թերես Հերսը, ուրեմն բախտավորություններ կունենաս։ Արդեն ունեմ, Տեր։ Ինչպես։ Մնացի այստեղ։ Ողջույն քեզ, Աստվածային Թերսիտես։ Ինչպես են քո խոցելը, որ Տրոյայի մոտ մարմնից վրա դրոշմեց Ոդիսևսը։ Ազնիվ Տեր, մեռածներից ամենաիմաստունը Ոդիսևսը, իմ միջոցով ուղարկում է ողջերից ամենաիմաստունին Պետրոնիոսին ողջույն և խնդրում նոր թիկնոցով ծածկել իմ խոցերը։ Պատասխան արժե թիկնոցին։ Արդյոք լավ գիտես, թե ինչ ես հանձնարնում։ Երբ երկու գերդասնան երկու նշանավոր տների մեջ ոչ մի այլ բանի մասին չի խոսում, իսկ Ռոմի կեսը նրանց հետևից է ընկնում, դժվար է չիմանալ։ Երեք հափշտակեր են Լիգիա, ավելի ճիշտ Կալինա անունով մեղչկա, ես հանձնեմ առնում գտնել նրան։ Լավ, ինչ միջոցներ ունես այդ գործի համար։ Միջոցները քո ձեռքում են, Տեր, ես ունեմ միայն խելք։ Եթե ինձ խաբում ես շահիդ համար, կմեռնես գավազանի հարվածից։ Ես փիլիսոփա եմ, Տեր, փիլիսոփա չի կարող շահը խնդիր լինել, մանավանդ այնպիսի շահի, որ ինձ վերանձնաբար խոստանում ես։ Երբ ես սկսելու որոնումները։ Արդեն սկսել եմ, պատասխանելով ձեր սիրադիր հարցերին, ես նույնպես որոնում եմ։ Արդեն նման ծառայություն մատուցել ես։ Առաքինությունն ու իմաստությունն այժմ ցածր գին ունեն։ Այնպես որ մինչև անգամ փիլիսոփան ստիպված է ապրուստի համար այդ միջոցներ գտնել։ Լավ, ցուցմունքներ հարկավոր են, ինձ զենք է հարկավոր։ Ինձ զենք։ Ժամանակներն են այդպիսին, Տեր, դուք ինձ հարցուփորձ էիք անում տարբեր բաների մասին։ Թույլ տվեք, ես էլ հարցեր տամ։ Արդյոք չես տեսել Առաքինի տրիբուն, որևէ նշան, որևէ հուրուտք Պոմպոնիայի կամ Աստվածային Լիգիայի վրա։ Իսկ գուցե տեսել ես, ինչպես են նշաններ գցում, որ հասկանալի են միայն իրենց։ Մեկ անգամ տեսել եմ, որ Լիգիան ձուկ գցեց ավազի վրա։ Ձուկ, ձուկ, մի անգամ արել, թե մի քանի։ Մի անգամ։ Դու համոզված ես, Տեր, որ ձուկ ես։ Մի անգամ այն, իսկ դու գիտես ինչ է դա նշանակում։ Թող Վարդուրան հավասարապես թափի ձեզ վրա իր բոլոր բարիքները պատվաշան Տերեր։ Կասես, որ քեզ թիկնոց տան։ Ոդիսևսը քեզ շնորհակալություն է հայտնում Թերսիտեսի համար։ Գիտես թե ինչ ես ասում։ Ձուկ, սա ձուկ է։ Դու հիմա ես, թեև գինու մեջ այնքան ջուր ես խառնում, որ մեջը և ձուկ կարելի է գտնել։ Սա խորհրդանիշ է, և փիլիսոփաների լեզվով ասվում է ֆորտունայի ժպիտ։ Մեծարեր փիլիսոփային, եթե ոչ կփակեն գինետունը, ինչին ինձ դրդում է իմ մտերիմ բարեկամ Պետրոնիոսը, ինչ է պատահել։ Աստվածային Ավգուստան մեռավ, Աստվածային Ավգուստան մեռավ։ Կեսանը երեխաներն են երբեմն լարում։ Ասա հունարեն հետևյալ նախադասությունը. Հիսուս Քրիստոս Աստծո որդի փրկիչ։ Հիսուս Քրիստոս Աստծո որդի փրկիչ։ Իսկ այժմ այդ բարերի առաջին տարերը այնպես միացրու, որ դառնա մեկ բար։ Իխտյուս։ Ձուկ։ Ձուկ։ Իսկապես Լիգիան ձուկ գծագրեց։ Եթե թռչնակ նկարած լիներ, կասեի, որ թռչնակ էր։ Աղջիկը քրիստոնյա է։ Նշանակում է, որ Լիգիան թունավորում է աղբյուրները, սպանում փողոցում պատահած երեխաներին և զբաղվում անհրաժեշտությամբ։ Ոչ, ոչ և ոչ։ Վինիկյոսի հրատաձեռնությունը սպասածից հետ ավելի կլինի։ Բայց միայն երբ Լիգիան գտնվի։ Լսում եմ։ Լսում եմ։ Դու ես մեղավոր նրա մահվան մեջ։ Կախարդանքը սպանեց փոքրիկ Ավգուստային։ Քո խորհրդով այս հարկի տակ մտավ այն չարվոքին, որ մեկ հայացքով կյանքը ծծեց նրա կրծքից։ Վայ ինձ, վայ ինձ, վայ ինձ, վայ ինձ, վայ ինձ, վայ ինձ։ Տեր, այժիր վշտիցդ Ռոմը և ամբողջ աշխարհը, միայն թե պահպանիր մեզ համար քո ձայնը։ Կեսար, անչափ մեծ կորուստ կրեցինք, թող մեզ գոնե այս գանձը մնա։ Բոլորի միջից, միայն դու մտածեցիր այդ մասին, միայն դու, Պետրոնիոս, միայն դու… Գնա Անտիոն, այնտեղ նա աշխարհիկով, այնտեղ քեզ վրա ուրախություն իջավ, այնտեղ կիջնի և խաղաղություն։ Կգնամ, օրներ կգրեմ նրա հիշատակին
Եվ մեղեդիկը հորինեմ. Այո, մեղեդիկը հորինեմ. Նա քրիստոնյաների մեջ չէ? Կրահեցիր տեր. Բայց գտել եմ Գլավկոսին, բժշկին. Ո՞վ է նա. Մոռացել ես երևի տեր այն ծերունուն, որ իմ պաշտպաններից կորցրի ես երկու մատս. Ես նրան թողեցի պանդոկում մահամերձ վիճակում և երկար ժամանակ ողբում էի նրա մահը. Ավաղ դեռևս ապրում է և պատկանում է Հռոմի քրիստոնեական համայնքին. Պարզ ասա, ինչ ես կամենում? Կամենում եմ տեր, վերացնել Գլավկոսին. Վարձիր մարդկանց, որ ծեծելով սպան են, ես կվճարեմ. Քեզնից շատ գումար կպլոք են, հետո էլ օգուտ կքաղենք ու գաղտնիքից. Որքան է քեզ հարկավոր? 1000 սեստերց, ես պիտի բարեխիղճ անձգամներ գտնեմ, որոնք գրավը վերցնելով չեն անհետանա. Այս մարդուն ես ճանաչում եմ, նա քրիստոնյա է տեր. Սեր եմ և երբեմն հիշողությունս մտնում է, չէ որ մեր քրիստոսին մատնեց նրա աշակերտներից մեկը, բայց մատնիչի անուն այս րոպեին հիշել չեմ կարողանում. Հուդա տեր, նա իրեն կախեց. Այո, այո, հուդա, հուդա, շնորհակալ եմ քեզ. Ահա տեր, այն եղբայրը, որին ուզում էի տեսնել. Քրիստոսի խաղաղությունը քեզ հետ լինի. Ինչպես է քո անունը որդի? Ուրսուս. Դու սիրում ես Քրիստոսին? Սիրում եմ ամբողջ հոգով և սրտով. Ուրսուս, գիտես ով էր Հուդան? Գիտեմ, բայց նա իրեն կախեց. Խաղաղություն քեզ, գարի հավատարիմ ծառա, նստենք. Հուդայի թույնից ծնվել է մի ուրիշ մատնիչ, որն ապրում է մեր մեջ. Հայր, ով է այդ մատնիչը? Հուդայի որդին, որ իրեն քրիստոնյա է ձևացնում և մեղադրում է եղբայրներին կեսարի առջև, թե թունավորում են շատրվանները մորթում մանուկներին և չեն կամենում կեսարին աստված ճանաչել. Եթե ոչ ոք չպաշտպանեց քրիստոսին չարչարանքի պահին, ով կուզենա սրան պատժել? Ես կանեմ այդ, հայր. Գնա քրիստոնյաների մոտ, հարցու բժիշկ Գլավկոսին, իսկ երկցոց տան, սպանիր. Սպանել մատնիչին նույնն է, ինչ սպանել գայլին կամ արջին. Բայց եթե Գլավկոսը անմեղ մեռնի… Լսիր, Ուրսուս, այստեղ Հռոմում, սովորեցնում եմ քրիստոսի ուսմունքը և Նիկի անունով միստր Կուհու, նա ծառայում է ոմն Պետրոնյուսի տանը, ահա տանը լսել եմ, ինչպես Գլավկոսը հանձներ առնում մատնել բոլոր քրիստոնյաներին և բացի դրանից խոստանում էր կեսարի մյուս սիրելիին, Վինիկիոսին. Վինիկիոսին? Որ կգտնի քրիստոնյաների մեջ մի աղջիկա, քեզ ինչ պատահեց? Ոչինչ, այր, ես կսպանեմ Գլավկոսին. Գտել եմ, գտել եմ. Տեսար նրան? Տեսա Ուրսուսին տեր և խոսեցի հետը. Եվ գիտես որտեղ են թաքնվել? Ոչ տեր, բերել եմ ստույգ լուր, քանի որ Ուրսուսը Հռոմում է, այստեղ նաև աստվածային լիգիան։ Եվ երկրորդ լուրը, այս գիշեր ամենայն հավանականությամբ նա լինելու է Օստրիանոնում։ Օստրիանոնում? Այդ որտեղ է? Սոլարիայի և նոմենտանական ճանապարհների մեջտեղում։ Ահա նշանը տեր, առանց վրա մեզ ներ չեն թողնի։ Այստեղ սկրուպուլներ են, երբ լիգյան իմ տանը լինի, մի կսակ էլ սրանցից կստանաս։ Այս պիտես։ Այստեղից ոչ մի տեղ չգնաս։ Ոչ։ Կգնաս ինձ հետ Օստրիան։ Լսում եմ։ Մեզ հետ կգա գլադիատոր Կրոտոնը։ Լավ է տեր, որ այսօր ինձ դիմեցիր, վաղը հեռանալու եմ Բենևենտոն, որպեսզի կեսարի ներկայությամբ մենամարտեմ Աֆրիկայում երբևէ ծնված ամենաուժեղ նեգրի հետ։ Այն մարդը, որ հսկում է աղջկան, իսկապես արտակարգ ունի։ Հանձնեմ առնում տեր, այս մի ձեռքով հափշտակել ում ուզում ես, իսկ այս մյուսով պաշտպանվել այդպիսի 7 լիգերից և բերել աղջկան քո տուն։ Թույլ մի տուր այդ անել տեր, կսկսել մեզ քարկոցել, այն ժամանակ չի օգնի սրա ուժը, ավելի լավ է աղջկան տնից փախցնենք և վտանգի չհետարկենք ոչ նրան, ոչ մեզ։ Այդպես էլ կլինի, Կրոտան, քոնն է փողը, քոնն է և կամքը։ Քրիստոսի առաջին աշակերտն է ձկնորսը։ Երբ այսպես լացուկոց էինք բարձրացնում, ներս վազեց Մարիամ Մագդաղենացին, գոչելով, որ տեսել է տիրոջը։ Չկարողանալով սաստիկ լույսի և փայլի պատճառով նրան ճանաչել, կարծել է, թե պարտի սպանն է, իսկ նա ասել է, Մարիամ,
Մարիամը բացականչել է. Ռաբբի. Եվ ընկել նրա ոտքերը. Իսկ նա հրամայել է գնալ աշակերտների մոտ. Բայց իրենք աշակերտները չէին հավատում Մարիամին. Եվ երբ նա ուրախությունից լաց էր լինում, մի քանիսը դատապարտում էին նրան, մյուսները կարծում էին, թե կզգիցից միտքը խանգարվել է, որովհետև ասում էր, թե գերեզմանի մեջ հրեշտակներ է տեսել. Իսկ իրենք աշակերտները երկրորդ անգամ վազելով գտել էին գերեզմանը դատարկ. Հետո երեկոյան եկավ Կլեով պասը, ով մեկ ուրիշի հետ գնացել էր Էմմաուս, և շտապ վերադառնալով նրանց ասաց. Արդարև հարություն է առել տերը. Եվ դուրը փակեցին, զգուշանալով հրեաներից. Այս միջոցին իրենց մեջ կանգնեց. Նա. Բոլորը ահաբեկված էին. Ասաց իրենց. Խաղաղություն ձեզ. Եվ ես տեսա նրան. Ինչպես ամենքը տեսնում էի. Եվ նա իբրև լույս էր. Եվ երջանկություն մեր սրտերի համար, որովհետև հավատացինք, որ հարություն է առել. Եվ որ ծովը կցամաքի, լեռները ավազ կդառնան, բայց նրա փառքը կմնա հավիտյան. Այնտեղ, այնտեղ, Ուրսուսի կողքին. Դուրս գնանք. Գլխանոցները չենք անել։ Սպասիր։ Մարդիկ մեզ են նայում։ Սպասիր։ Պետրոս։ Պետրոս։ Գինանք նրանց հետևից, տեսնենք թե որտուն են մտնում, իսկ վաղատեր, կշրջապատես տան բոլոր մուտքերը ստրուկներովը և կվերցնես նրան։ Ոչ։ Ինչ ես մտադիրան էլ տեր։ Նրանց հետևից կմտնենք տուն և իսկույնը վետ կտանենք դրան։ Մետ լիգիացին ինձ չապազնց ուժեղ է թվում։ Հրամայիր տեր այս պարավայցին լրել, չեմ ասում, որ աղջկան հափշտակենք հենց ամբոխի միջից, որովհետև նրանք կարող են մեզ քարկոծել։ Կամաց։ Յուպիտերի, Ապոլոնի, Վեստայի, Կիբելլայի, Իսիդի, Արևելքի և Արևմուտքի բոլոր աստվածների անունով երդեսնում եմ քեզ տեր, թող այդ միտքը, լսիր ինձ! Ես կգնամ առաջինը, միասին կգնանք. Ուրսուսն է. Սպանիր նրան։ Մարկոս! Հեռու գնա։ Թող ինձ, Ուրսուս! Չսպանես! Սպանեք ինձ, սպանեք ինձ. Գլավկոս, վստահ ես, որ գլխի այս վերքը մահացու չէ։ Վստահ եմ, Միրիամ, ընկնելիս նա պաշտպանվել է, թե ով, կոտրել է այն, բայց փրկել է իր գլուխն ու կյանքը։ Հեմոտ բժշկի համբավում ես, դրա համար է, որ Ուրսուսին քո հետևից ուղարկեցի։ Նա ճանապարհին խոստովանեց, որ դեռ երեք պատրաստ էր ինձ սպանել։ Բայց քեզանից առաջ ինձ խոստովանեց, ես բացատրեցի, որ ոչ թե դու ես մատնիչը, այլ նա, ով դրդում էր սպանություն գործել։ Դու թույլ չտվեցիր, որ սպանեն ինձ։ Աստված կեզ առողջություն տա։
տուրելի խմեմ։ Նա ում հետ համեմատած մարդը փոշի է, պատվիրել է մեզ սիրել մինչև անգամ թշնամիներին, մենք վերքեր հետ կապեցինք, հիմա մտածիր, ճիշտ է, որ շարունակես հալածել լիգիային։ Ուզում եք ինձ վրընդել այստեղից։ Ոչ, ուզում ենք թողնել այս տունը, որտեղ մեզ վրա կարող է հալածան գալ։ Հալածանքից մի բախեցեք, ես կպաշտպանեմ ձեզ։ Գրիր ծառաներիդ, որ այսօր երեկոյան գան քո հետևից գահավորակով և տուն տանեն, որ քեզ ավելի հարմար կլինի, քան մեր այս խրճիթում։ Լսեք ինձ, քրիստոնյաներ, ձեր գործերը համոզեցին ինձ, որ ազնիվ մարդիկ եք։ Թող այս մարդը, բժիշկը, ասի կարելի այսօր ինձ տեղափոխել։ Ես չեմ շարժվի այստեղից, եթե բռնությամբ չտանեք։ Ոչ ոք բռնության չի դիմի, տեր։ Թույլ տուր, գոնե շունչ առնեմ։ Կրետոնի մասին ոչ ոք չի հարցնի, այսօր պետք է գնար Բենևենտոն։ Մեզ ոչ ոք չի տեսել, բացի նիհույնից։ Բերեք նրան ինձ մոտ, ես կպատվիրեմ նրան լռել, իմ տուն նամակ կգրեմ, որ նույնպես գնացել եմ Բենևենտոն։ Եթե հույնը արդեն տեղեկացրել է պրեֆեկտին, կհայտնեմ, որ Կրոտոնին ինքս եմ սպանել, կարող եք այստեղ ապահով մնալ։ Ուրեմն Գլավկոսը քո կողքին կմնա և որբևէ իր հետ քեզ կխնամի։ Լսիր ծերունի, վախենում ես, որ կկանչեմ ստրուկներիս ու կհրամայեմ տանել լիգիային։ Այո, Քիլոնի հետ խոսելու եմ ձեր ներկայությամբ, ձեր առջև եմ գրելու տուն, բացի ձեզանից ուրիշ սուրհանդակ չեմ գտնի։ Խնդրում եմ, լավ մտածիր, իսկ եթե լիգիան այստեղ չմնա, կփոկեմ ձեռքիս կապերը։ Չեմ ուտի, չեմ խմի, թող իմ մահը ընկնի քո և քո եղբայրների վրա։ Կրիսպոս, թող մնամ ես հետ, և մենք նրա հետ կլինենք, մինչև Քրիստոս բժշկի նրան։ Թող քո ասածը լինի։ Արտնացիր, մեկը ուզում է շտապ տեսնել քեզ։ Ասա որ տանը չեմ, ես չեմ ճանաչում այս բարի իմ մարդուն։ Ասել եմ, որ այստեղ ես և քնած ես, տեր, բայց նա կամեցավ արտնացնել քեզ։ Դու հիմար, կհրամայեմ մտրակել քեզ։ Քիլոն, Քիլոնիդ, խաղաղություն քեզ, խաղաղություն քրիստոնյաներից ամենալավին։ Ոհ, տեր, ինչու ինձ չլսեցիր։ Լրիր և ինձ լսիր։ Կրոտոնը ինձ վրա հարցակվեց սպանելու և կողոպտելու նպատակով, հասկանում ես, ես սպանեցի նրան, իսկ այս մարդիկ փաթաթեցին իմ վերքերը։ Նա իսկը որ անձգամ էր, տեր։ Եթե հետս դաշույն չունենայի, կսպաներ ինձ։ Օրհնված լինի այն պահը, երբ խորհուրդ տվեցիք ես դանակ վերցնել։ Ինչ է իրանում այսօր։ Զոհ է խոստանում քո առողջության համար։ Ուրիշ ոչինչ։ Ես էլ հենց պատրաստվում էի այցելել քեզ, երբ եկավ այն մարդը և ասաց, որ կանչում ես ինձ։ Ահա մի տախտ տակ, կտանես իմ տուն, այնտեղ գրված է, թե ես գնացել եմ Բենևենտոն, հասկանում ես, գնացել եմ Բենևենտոն։ Գնացել ես, տեր, իհարկե, չէ որ այսօր քեզ ճանապարհում էի Կապենայի դարպասի մոտ, և քո գնալուցի վեր ինձ այնպիսի տխրություն է տիրել, որ եթե քո վեհանձնությունը այն չցրի, ես մեռնելու չափ կհետցեմ։ Ուրեմն կավելացնեմ, որ արտասուքդ սրբես, ճրագը տուր։ Ինձ չես ճանաչում, Կեփաս։ Ես չեմ, ես չեմ, Գլավկոս, այս մարդը վաճառեց և կործանեց կնոջս։ Ոչ, այդպես չէ, ոչ, և երեխաներիս։ Ասա էր դերթում ինձ Գլավկոսին սպանել։ Էր փրկիր ինձ, բարեխոսիր ինձ համար։ Թաղեք նրան պարտեզում։ Էր փրկիր ինձ։ Նամակը ուրիշը կտանի։ Ձեր աստվածը սիրեք, գտացեք, ես Քրիստոնյա եմ, եթե չեք հավատում, մեկ անգամ էլ մկարտեք ինձ, Գլավկոս, ստրուկ դղցրեք, բայց մի սպանեք ինձ, գտացեք, միայն մի սպանեք։ Փրկիչը մեզ ասաց,
Եթե եղբայրդ կոդեմ մեղանչել է, հանդիման իր նրան, իսկ եթե զղջա, ներ իր։ Կեպաս, թող աստված կեզ ինձ պատճառած չարիքի համար այնպես ների, ինչպես ես եմ ներում Քրիստոսի անունով։ Թող փրկիչը այնպես ողորմած լինի իմ հանդեպ, ինչպես ես եմ ներում քեզ։ Գնա խաղաղությամբ։ Տուրտես, տուրլամակը, ես կտանեմ, կտանեմ։ Այսօրը քո մեծ հաղթանակի օրն է։ Խաղաղություն քեզ։ Դու էլ ինձ ես ներել։ Մեզ չի կարելի ողջ պահել սրտում։ Երազումս հոգիդ տեսա։ Այ ստրուկ, աստված քեզ բարի օր և առողջություն տա։ Մեր մեջ ստրուկներ չկան, ես ազատ մարդ եմ, ծառայում եմ Կալիննային, ինչպես ծառայում էի նրա մորը։ Ո՞ր է Լիգիան։ Հենց նոր գնաց էր, ամբողջ գիշեր նստած էր կողքիդ։ Ինչու նրան չփոխարինեցիր։ Նա ինքն այդպես ուզեց, իսկ իմ պարտքն է լսել, եթե նրան չլսեի, դու տեր ողջ չէիր մնա։ Զղջում ես, որ ինձ չսպանեցիր։ Ոչ, Քրիստոս թույլ չի տալիս սպանել։ Իսկ Կրոտոնը։ Այդ քո մեղքն է տեր, ինչու ձեռք բարձրացրիր արքայադստեր վրա։ Սպասիր, ես կօգնեմ քեզ։ Խմիր։ Իմ աստվածային։ Ես ուզում էի քեզ հասնել ծուր ճանապարով։ Վերադարձիր Պոմպոնիա Գրեկինայի մոտ և հավատացած եղիր, որ այլևս ոչ ոք ձեռք չի բարձրացնի քեզ վրա։ Բախտավոր կլինեի, եթե գոնե հեռվից նրան տեսնեի, բայց վերադառնալ արդեն չեմ կարող։ Գիտես, որ Կեսարը չի սիրում Պլավդիոսների տոհմը։ Բայց գուցե քեզ կտա ինձ, իսկ ես կվերադարձնեմ քեզ Պոմպոնիային։ Ուզում ես ինձ նորից տեսնել Պլատիոնում։ Ոչ, հիմարի պես եմ խոսում, ոչ, արդյոք գիտես, որ ինձնից բախտավոր ես, դու գտել ես քո ուսմունքը և քո Քրիստոսին, իսկ ես միայն քեզ ունեմ, եթե քեզնից զրկվեի, վերջին աղքատը կդառնայի, խոսում ես հիմա ինձ հետ, նստած ես կողքիս, բայց մտածում ես միայն նրա մասին, այո, մտածիր, մտածիր և իմ մասին, եթե ոչ, կատեմ նրան, որովհետև ինձ համար դու ես աստվածություն։ Կուզեի քեզ աղոթել, քեզ երկրպագել, որովհետև չգիտես, չես կարող իմանալ, որքան եմ քեզ սիրում։ Ինձ համար դու ես կյանքը։ Իմ միակ լիգը։ Ինձ համար դու ես կյանքը, միայն դու, Լիգիա։ Պախիր, քանի դեռ չար ոգին, որ քեզ փարել է, չի հասցրել քեզ վերջնական անկումի։ Աստված քեզ համար մեռավ խաչի վրա, սեփական արյունով հոգիդ փրկելու համար, իսկ դու ավելի լավ համարեցիր սիրել նրան, ով քեզ ուզում էր իր հարճը դարձնել։ Ով է նա։ Սատանայի բարեկամ և ծառա, անառակության և ոչ ագործության աջակից։
օգնիր ինձ հայր, աղաչում եմ, էլ հույս չունեմ ինքս ինձ վրա, չեմ կարողանում իմ սրտում հաղթել սերը։ Քրիստոս, միթե կարծում ես, թե Քրիստոս, որ թույլ էր տալիս Մարիամ Մագդալենացուն իր ոտքերի մոտ պառկել, և որ նրանց անառակ կնոջը երես կթեքեր այս մանուկից։ Մեղաչեցի գթության դեմ, բայց կարծում էի, որ սրտի մեջ երկրային սեր ունենալով ուրացել է Քրիստոսին։ Երեք անգամ ուրացա նրան, բայց ներեց ինձ։ Քանի դեռ նրա աչքերը, ում սիրում ես, չեն բացվել ճշմարտության առաջ, խուսափիր նրանից, որ քեզ մեղքի մեջ չգցի։ Բայց իմացիր, որ մեղք չկա քո սիրո մեջ։ Չգիտեմ, որտեղ է ապաստան գտել։ Նա չքացավ, երբ դու այստեղ չէիր։ Քրիստոսն է նորից թաքցնում նրան ինձնից, չի վստահում ինձ։ Ոչ տեր, Լիգիան ինքն է որոշել։ Իսկ Պետրոս Առաքյալը հանդիմանել է Քրիստոսին, երբ նա նախատում էր Լիգիային երկրային սիրո համար։ Լիգիան ասել է Առաքյալին, որ սիրում է ինձ։ Ձեռքդ արդեն առողջ է, բայց դեռ շատ մի հոգնեցրու տեր։ Լրվում էի որոնում այն ինչ մոտ էր։ Մտածիր, ինչ համեմատություն սրա և քո մռայլ քրիստոնյաների միջև։ Մի ժամանակ սիրում էի Աղավնիչի հոտը, բայց Եվնիկեն նախընտրում է Մանուշակը, ես էլ այն սիրեցի։ Եվնիկե հրամայի իր աստվածային մեզ համար պսակներ և գինի մատություն։ Ոչ, ոչ, սիրելիս, Լիգիան Եվնիկե չէ։ Քո մեջ սերը փոխել է հոտարությունը, իսկ իմ մեջ հոգին։ Հադեսը կուլտա քո քրիստոնյաներին, լցին քեզ անհանգստությամբ և ոչնչացրին կյանքի իմաստը, դժողքի բաժին դառնան։ Սխալվում ես, կարծելով, որ դա բարերար ուսմունք է, բարերար են գեղեցկությունը, սերն ու ուժը, ինչ նրանք անվանում են ունայնություն։ Սխալվում ես, որ արդարադատ են, որովհետև եթե չարի փոխարեն բարիք վճարենք, ինչ նրանք բարերով փոխարեն։ Ըստ իրենց ուսմունքի ապագա կյանքում, որը հավերժ է։ Դեռ կտեսնենք, եթե միայն մի բան կարելի է տեսնել, առանց աչքերի։ Լիգիային հափշտակելու միտք ունես? Ոչ, չեմ կարող բարուդի մաս չարով հատուցել։ Միտք ունես ընդունել Քրիստոսի ուսմունքը? Ուզում եմ, բայց բնույթս չի հանդուրժի։ Իսկ կարող ես մոռանալ Լիգիային? Ոչ։ Եգիպտոս գնալը պետք է հետաձգել, այնտեղ և արևելքում հաստատվելու է իմ իշխանությունը կանխագուշակության համաձայն։ Եգիպտոսում այնպիսի հիշատակարաններ կկառուցեմ, որոնց առջև բուրգերը մանկական խաղալիքներ կերևան, կհրամայեմ 7 անգամ ավելի մեծ սվինքս շինել, քան այն է, որ Մեմփիսի մոտակայքում նայում է անապատին, և որ դեմքի իմ դեմքի նման լինի։ Արդեն ոտանավորներովդ ավելի մեծ հիշատակարան ես կառուցել քեզ համար, քան Քեոպսի բուրգնը։ Սիրում եմ քեզ, երբ երազում ես Եգիպտոսի մասին և տխրեցնում է ինձ, որ գնալու մտադրությունդ հետաձգեցիր։ Այդպես էր պետք։ Երբ Վեստայի մեհյանում էի, նա ինքը ասաց իմ ականջին, հետաձգի իր գնալը, ինչու մարդիկ Վեստայից ավելի են վախենում, քան ուրիշ աստվածներից։ Հիշում եմ, որ ինձ սարսափ տիրեց գետնին կգլորվեի, եթե մեկ ինձ չպահեր, ով ինձ պահեց։ Ես։ Հա, դու, շնորհակալ եմ քեզ։ Ինչպես է այն աղջիկը նեղ ազդրերով։ Գրած կգամ, որ մոռացել է։ Ձանձրույթը սիրտս մաշում, աստված ուղու կամքով մնացի հռոմում, բայց այն տանել չեմ կարող, գնամ Անտիոն։ Խեղթվում եմ այսնեղ փողոցներում, զզվելի նրբանցքներում, եթե երկրաշարժը ոչնչացներ հռոմը, կամ բարկացած աստված նրան գետնին հավասարեցներ, ես կվերակառուցեի այն շատ ավելի գեղեցիկ։ Կեսար, ասում ես, եթե որևէ բարկացած աստված գետնին հավասարեցներ այս քաղաքը, այո։ Այո, հետո ինչ։ Իսկ մի՞թե դու աստված չես։
Տիգելինոս, Վատինիոս, Սեքստոս, Ակվիլիոս, ինչպիսի ժողովածու անպիտաններ կամների։ Սրանք են աշխարը կառավարում։ Աստվածները քեզ անմահություն տան և բաժանեն քեզ հետ աշխարհի տիրապետությունը։ Ինչի համար ես եկել։ Գիտեմ, որտեղ է բնակվում Աստվածային լիգիան։ Որտեղ է նա։ Լինոսի, քրիստոնյաների ավագ երեցի մոտ։ Ուրսուսը աշխատում է գիշերով, տանը միայն երկու կանայք են լինում։ Որտեղից գիտես այդ ամենը։ Ես ընկել եմ քրիստոնյաների ձեռքը և նրանք խնայել են ինձ։ Մի զարմանատեր, որ սիրտս լցվեց երախտագիտությամբ։ Ես հետաքրքրվում էի նրանցով, բայց նախ և առաջ քո մասին էի մտածում դեր։ Ես ինձ է միայն կախված, որ այդ մեծահոգի արքայադուստրը հենց այս գիշեր քո տանը լինի։ Եթե դա տեղի ունենա, ինձ պարգև տալու մասին չես մոռանա։ Չեմ անի այն, ինչ խորհուրդ ես տալիս, բայց առանց պարգևի չես հեռանա։ 300 հարված։ Ինչի համար, ով պարսիս թագավոր ինչու, ողորմության կոթող, ծառայել եմ քեզ, այդպես ես վճարում, միթե ես արժանի եմ։ Ինչպես որ դու քրիստոնյաների, 300 հարված։ 50, ոչ 300, ոչ 300, 50, 100, ոչ թե 300, գտա ինձ, խնդրում եմ, գտա, հանուն Քրիստոսի, գտա ինձ։ Տեր, ձեր ուկու շատափվեց։ Բեր այստեղ։ Իմացիր, որ ներեցի քեզ հանուն Քրիստոսի, ում ես ինքս եմ կյանքովս սպարտական։ Կծառայել եմ նրան և քեզ, Տեր։ Ողջույն հանուն Քրիստոսի, ում պաշտում եք։ Օրհան լինի նրա անունը Հավիտյան։ Լսեք ինձ, դու Պետրոս և դու Պողոս Տարսոնացի։ Գիտեմ, որ լիգիան այստեղ է, ես կարող էի շրջապատել տունը և տանել նրան, սակայն չեմ անի այդ, չեմ անի։ Թող մեր տիրոջ օրհնությունը քեզ վրա լինի։ Եկել եմ ձեզ մոտ, որովհետև դուք նրա համար հայր եք և մայր։ Տվեք ինձ նրան իբրև ամուսին։ Երդվում եմ, որ չեմ արգելի նրան պաշտել Քրիստոսին։ Նա թանկ է ինձ աչքիս լույսի պես։ Ես թշնամի չեմ ոչ ձեզ, ոչ Քրիստոսին։ Երբ մտածում եմ, որ լիգյան ձյամբ ես մաքուր է, ավելի եմ սիրում նրան։ Երբ մտածում եմ, որ նա այդպիսին է ձեր ուսմունքի շնորհիվ, սիրում եմ և այդ ուսմունքը, թեև այն չեմ հասկանում։ Տեսնում եք, անկեղծ եմ։ Հունաստանը իմաստություն ու գեղեցկություն է ստեղծել, Հռոմը ուժ, իսկ դուք ինչ եք բերում։ Մենք բերում ենք սեր։ Ով բախում է, բացվում է նրան, տիրոջ շնորհը քեզ վրա է, օրհնում եմ քեզ, և հոգիդ, և սերդ։ Լիգիա, սիրում ես նրան։ Սիրում եմ։ Սիրեցեք միմյանց, որովհետև ձեր սիրում մեջ մեղկը։ Ես քեզնից չփախա։ Ուրեմն ինչու արիր այդ։ Դու գիտես։ Հրամայիր Ուրսուսին Ավլոսների տուն գնալ, քո իրերը և մանկական խաղալիքները վերցնել և տեղափոխել իմ տուն։ Իմ երկրում սովորությունն այլ է։ Հռոմում սովորաբար պրոնուբան է դրանք տանում նորահարցի հետևից։ Բայց ինձ համար այդպես արա։
Ես կտանեմ դրանք իմ տուն, և նրանք ինձ քեզ կհիշեցնեն։ Ինչև որ նստեցնեմ քեզ իմ օջախի առջև։ Ձեթի մեջ թրչած սիսերը չոքնեց, պարանոցի վրա դրած հաստ թաշկինակը չոքնեց և բղնձա մորսի ձայնը խզված է։ Անիցում է հրոմը և նրա օդը, այդ պատճառով էլ մեկնում ենք անտիոն։ Գիտես ինչու է այդ կապիկը խզել ձայնը։ Երեք մեզ համար լեդայի արկածները պարեց, քրտնեց և մրսեց։ Ոչ ոք չի կանչի այլևս, մարդիկ վարվել են, թեև շաչունով կայրվեն տները, և կայծերի խուրցերը թրչում են հրկի զված տարածքից։ Ո՞վ կկարողանա կանչել, գուցե 17 դիակները, նրանց ովքեր ապրել են այստեղ։ Ամբողջ քաղաքն արդեն դարձել է ոչինչ, բայց ագահ կրակը տանջում է դեռ պատերը նրա։ Քո հմայքը տրոյա, կորած է վշտի մեջ մինչև վերջնական կործանում և ավարտ, լսվում են միայն ոտնաձայներ, ճիչեր և լռություն։ Հիմա տրոյան ահագին մի ջահ է, զոհի խարույկ և հրդեհատեղի։ Ոտնավորը արժանի է այրելու։ Ինչն է վատ այս տողերում։ Եթե ճշմարտությունն ես ուզում կասեմ, դրանք լավն են Վիրգիլոսի համար, լավը Օվիդիոսի համար, նույնիսկ Հոմերոսի համար, բայց ոչ քո։ Այն հրդեհը, որ նկարագրում ես, բավականաչափ չի վառվում, քո հուրը բավականաչափ չի այրում, մի լսի սրանց գովեսները, և գիտես ինչու։ Դու կարող ես այնպիսի մի երկ ստեղծել, որի նմանը աշխարհը մինչ օրս չի լսել։ Եվ հիմա նայելով ուղիղ աչքերիդ մեջ կասեմ, գրիշ ավելի լավը։ Աստվածները ինձ տվել են մի փոքր տաղանդ, բայց նաև ավելի մեծ բան, ճշմարիտ գիտակ և բարեկամ, որն ասում է ինձ ճշմարտությունը։ Ես դեն կնետեմ սա։ Ոչ, նույնիսկ այսքան անկատար միևնույնն է պատկանում է մարդկությունը։ Թույլ տուր, ուրեմն այդ ոտնավորները ուղարկեմ քեզ իմ ընտրաստուփով։ Իմ տրոյականի հրդեհը բավական չի այրում։ Դու իմ աչքերը բացեցիր։ Իսկ գիտես ինչու է այդպես? Երբ քանդակագործը ուզում է ստեղծել աստծո կերպարանքը, օրինակ է որոնում։ Իսկ ես երբեք այդ ող քաղաք չեմ տեսել։ Իմ նկարագրության մեջ պակասում է ճշմարտությունը։ Եթե կեսարը հրամայի, կայր եմ անտիոնը։ Կամ եթե խնայում ես այս դղյակներն ու պալատները, կկառուցեմ մի փայտե քաղաք, որ ինքդ կրակի գտաս։ Փայտիս ցախանոցներ։ Դու լրիվ ես մտածեր Տիգելինոս։ Երևում է դու այնքան էլ չես գնահատում իմ տաղանդը և տրոյականը։ Ինչ գարշահոտություն է հիմա այդ հռոմում։ Քեզ չեն նախատի, որ առանց կեսարի թույլտվության թողել ես Անտիոնը։ Ոչ, Ներոնը հայտարարեց, որ երկու օրով կփակվի նոր երգեր հորինելու։ Ես չէի կարող այլևս դիմանալ առանց քեզ։ Գիտեի, որ կգաս։ Որովհետև առանց քեզ կյանքն անիմաստ է։ Հայացքս հեռացնում եմ, նայում եմ ստվերիդ, որ այնքան նրբություն է քեզանից վերցրել, այն թեթև է քոպես, կարծես փրփուրից ծնված, ուր ոտքը դնում ես այնտեղ ծաղիկներ և թիթեռները։ Ոչ, ինձ պետք է շարժվել, Պետրոնիոս, Վիկինիոս, հոգիս ուզված է ու տխուր, թե և տեսնում եմ, որ այն ինչ երկեցի կարող եմ երկել հրապարակում։ Դու կարող ես ելություն ունենալ և այստեղ, և Հռոմում, և Աքայում։ Կարծում ես չգիտեմ, որ Հռոմում պատերն իմ հասցեի նախատինքներ են գրում, մայրասպան և կնասպան կոչում, որ ինձ հրեշ և ոչնագործ են համարում, այնքան շատ եմ պնդում այդ մասին, որ երբեմն ինքս եմ այդպես մտածում, նրանք չեն հասկանում, որ մարդու գործերը կարող են դաժան լինել, բայց ոչ ինքը։ Քեզ պետք է մոտիկից ճանաչել, ինչպես ես։ Սենատում փսփսում են, որ Դիոդորը և Տերպնոսը ինձանից լավ են գիթառ նվագում։ Ասե ինձ անկեղծորեն, ինձանից լավ են նվագում։ Դու ավելի մեղ մեզ դիպչում լավերին, երևում է արվեստագետը, իսկ նրանք վարժ արհեստավորներ են։
Եթե այդպես է թող ապրեն, երբեք չեն իմանա, թե որպիսի ծառայություն մատուցեցիր նրանց։ Հասկանում ես, ես ամեն ինչում արվեստագետ եմ, ես չեմ կարող սովորական կյանքով ապրել։ Գիտեմ, որ ասում են, թե մոլեգնում եմ, ես միայն փնտրում եմ։ Իսկ եթե ես խելացնոր վարմունք եմ ցուցաբերում, ապա ձանձրույթից եւ անհամբերությունից, հասկանում ես, փնտրում եմ։ Գիտես, հենց դրա համար եմ մորս եւ կնոջս դատապարտել մավան։ Ուզում էի բերել մեծագույն զոհը, որ կարող է բերել մարդը։ Կարծում էի կբացվեն ինչ-որ դռներ, կտեսնեմ զարմանալի, զարուրելի բաներ, անհասանելի մարդկային երևակայությանը, բայց այդ զոհը բավական չէ։ Էմպիրիկ դռներ բացելու համար երևում է էլ ավելի մեծ զոհեր է պահանջվում, և թող կատարվի ինչ ճակատագրով սահմանված է։ Ինչ ես մտադիրանել։ Իմացիր, գոյություն ունի երկու նեռոն, մեկ ինչպիսին ճանաչում են մարդիկ, մյուս արվեստագետ, ում ճանաչում ես միայն դու։ Ծանր է մարդուս համար միաժամանակ կրել բեռը և բարձրագույն իշխանության և մեծագույն տաղանդի։ Ամբողջ սրտով կարեկցում եմ քեզ, Կեսար, Վինիկիոսի հետ միասին, ով Աստված ասում է քեզ։ Ահ, նրան միշտ էլ համակրել եմ, թեև ծառայում է Մարսին, ոչ թե Մուսային։ Նա սիրահարված է, թույլ տուր նրան մեկնել Հռոմ, թե չէ այստեղ լրիվ կթոշնի։ Այն լիգիական պատանդը, ում բաշխել է Վինիկիոսին, գտնվել է։ Նա գերված է աղջկա առաքինությամբ, ուզում է ամուսնանալ, հառաչում է, մաշվում։ Գեղեցիկ աղջիկ է, բայց ազդրերը չափազանց նեղ են։ Դու սիրում ես նրան, ինչպես ասում է Պետրոնիոսը։ Սիրում եմ։ Ուրեմն հրամայում եմ վաղը ևեթ մեկնել Հռոմ, ամուսնանալ և չերևալ այստեղ առանց ամուսնական մատանու։ Շնորհակալ եմ քեզ, Տեր։ Ինչ հաճելի է մարդկանց երջանկացնելը։ Կուզեի մինչև կյանքիս վերջը ուրիշ ոչինչ չանել։ Ներիր Աստվածային, Կեսար, Հռոմում հրդեհ է, քաղաքի մեծ մասը կրակի մեջ է։ Աստվածներ, վերջապես այրվող քաղաք կտեսնեմ և կկավարտեմ Տրոյականս, եթե իսկույն մեկնեմ, կհասցնեմ տեսնել հրդեհը։ Քաղաքում մոլեգնում է կրակը, ծուխը խեղդում է մարդկանց, ոմանք ուշաթափում են, ոմանք խելակորույս իրենց նետում են կրակի մեջ։ Հռոմը կործանվում է, Տեր։ Վայ ինձ թշվառիս։ Վայ քեզ, Պրիամուսի նվիրական քաղաք։ Ձիզ փոխեք։ Քաղաքի որ մասն է այրվում։ Հրդեհը դեռ սկսվեց մեծ կրկեսի մերձակա խանութներում, երբ մեզ ուղարկեցին քաղաքի կենտրոնը կրակի մեջ էր։ Իսկ անդր Տիբերիսը։ Կրակ այնտեղ դեռ չի ասել, բայց նոր ու նոր թաղեր է գրավում։ Մարդիկ կոտորվում են տոթից ու ծխից։ Лигия! Лигия!
տեղը լիգյան։ Օրսուս է յուպիտերի դստր հետ Օստրիանոն ումեն։ Խաղաղություն քեզ պարսից թակավոր։ Դունը տեր անկասկած այրվել է, կարին անկրակի մեջ է, բայց դու միշտ հարուստ կլինես մի դասի պես։ Այս ինչ դժբախտություն է։ Քրիստոնյաները վաղուց էին կանխագուշակում, որ կրակը ոչինչ հասնելու է այս քաղաքը։ Տեսել ես լիգիային։ Տեսել եմ տեր, պետք է շնորհակալ լինեմ Քրիստոսին և բոլոր աստղին, որ կարողացա բարի լուրով վճարել քո արած բարիքի դիմաց։ Բայց ես քեզ, Օզիրիս, դեռ կվճարեմ, երդվում եմ այրվող հռոմով։ Անտուն ժողովրդի, անտուն իշխան, ուր պիտի դնեմ գիշերս իմ անբախտ գլուխը։ Ոչ չի կանչի այլևս, մարդիկ վարվել են, թեև շաչյունով կայրվեն տները և կայծերի խուրցերը թրչում են հրկիզված տարածքից, ով կկարողանա կանչել։ Գուցե արյունոտ դիակները նրանց, ովքեր ապրել են այստեղ։ Հիմա Տրոյան ահագին մի ջահ է, զոհաբերման խարույկ և հրդեհատեղի։ Ofiarnym stosem i pogorze bliskim. Ուրջի բրնապետաց! Ահա թե ինչպես ենք վիրիտները գնահատում ինձ և իմ պոեզիան։ Տեր հրամայիր պրետորյաններին հարցակվել նրանց վրա։ Կարող եմ հույս դնել զինվորների հավատարմության վրա։ Այո, Աստվածային, հավատարմության, բայց ոչ քանակի։ Մնա այստեղ, այստեղ ապահովես։ Իսկ ժողովրդին պետք է հանգստացնել։ Այսօր ինչ օր է։ Մի կողմից հրդե, մյուս կողմից մարդկային ալեկոծվածով։ Տեր դիմի ժողովրդին և խոստումն ստուր։ Կեսարը խոսի, թող մեկ ուրիշը գնա իմ անունից, ով հանձն կառնի։ Ես։ Բոլոր նեղությունների մեջ, դու ես ամենահավատարին բարեկամս, գնա և խոստումներ մի խնայիր։ Պետրոնյոսը! Պետրոնյոսը! Լրեք! Խոսիր! Խոսիր, լսում ենք! Քաղաքացիներ, քաղաքը նորից կկառուցվի, Լուկուլլոսի, Մեկենասի, Կեսարի և Ագրիպինայի պարտեզները բաց կլինեն ձեզ համար։ Վաղվանից կսկսվի հացի, գինու և ձիթապտղի բաժանումը, որ ամեն մեկը կարողանա լցնել իր որովայնը։ Կեսարը կկազմակերպի ձեզ համար աշխարհիս երեսին չտեսնված խաղեր, որոնց ժամանակ ձեզ կտան հյուրասիրություն և նվերներ։ Հրդեհից հետո դուք ավելի հարուստ կլինեք, քան առաջ։ Հաց և զվարճանք! Հաց և զվարճանք! Խաղաղություն քեզ, հայր,
Եվ քեզ ուրսուս։ Օրհնվի տրոջ անունը այն ուրախության համար, որ կպատճառես Սկալիննային։ Առաջին մտիր։ Մարկոս։ Ինչ լավ է, որ ողջ ես։ Այլևս քեզ չեմ թողնի։ Ես կփրկեմ ձեզ բոլորիդ։ Մենք կմեկնենք Անտիոն։ Նավ կնստենք և կհեռանանք Սիցիլիա։ Իմ հողերը ձեր հողերն են, իմ տները ձերն են։ Հավատացեք ինձ։ Քո օջախը իմ օջախն է։ Մարդիկ կոտորում են իրար կրկեսի մոտ։ Ստրուկներն ու գլադիատորները հարձակվել են քաղաքացիների վրա։ Բաժակը լցվում է։ Տարապանքները անցայր ծովի պես են լինելու։ Վերցրու այս աղջիկան, որ աստված տվել է քեզ։ Փրկիր նրան։ Եվ ուրսուսնել, թող գա ձեզ հետ։ Առանց քեզ, վարդապետ, մենք չենք գնա։ Չեմ թողնի քեզ այստեղ կորչես։ Դերը օրհնի քեզ մտադրությանդ համար։ Եթե դու, ում ոչ ոք չի հանձնարարել հոգալի մասին, ասում ես, որ չես թողնի ինձ կորչելու, ինչպես է, որ ուզում ես լքեմ իմ հոտը, փորձանք իր ժամին։ Ներեք ինձ, ես ասում էի այն, ինչ թելադրում էր մարդկային միտքը, բայց ձեր միտքը ուրիշ է։ Այն սեփական ապահովության մասին չի մտածում։ Ես այդ չէի հասկանում։ Ու սխալվում էի, հիմա սիրեցի Քրիստոսին։ Ուզում եմ նրա ծառան լինել և երդվում եմ, որ չեմ թողնի ձեզ փորձության ժամանակ, երբեք չեմ թողնի։ Ահա և աչքերդ բացվեցին, փառը ընկավ աչքերիցդ։ Մկրտում եմ ձեզ հանուն հոր և որդվո և հոգվոյն սրբո։ Դու մեր եղբայրն ես։ Անկուշտ և ապերախտ մարդիկ, բավականին ալյուր և ածուխ ունեն լոշտ խելու համար, էլ ինչ են ուզում։ Վրեշ։ Սրտերը վրեժ են խնդրում, իսկ վրեժը զո։ Ինձ տաղտակ տվեք, որ գրանցեմ։ Այո, վրեժը զո է պահանջում։ Իսկ եթե լուր տարացենք, որ Աֆերն է հրոմը հրկիզել, և նրան զոհենք ժողովրդից հասմանը։ Աստվածային, ես ով եմ, որ… Ճիշտ է, քեզնից նշանավոր մեկն է հարկավոր, Վիտելիոսը։ Իմ ճարպից հրդեհը կարող է նորից բռնկվել։ Դու ես այրել հրոմը։ Ես այրել եմ հրոմը քո հրամանով։ Տիգելինոս, դու ինձ սիրում ես։ Դու գիտես տեր։ Զոհաբերիր քեզ հանուն ինձ։ Աստվածային կեսար, հրոմը երում է, ուզում ես պրետորյաներն էլ ապստամբեն։ Աստվածային Պոպեյան կամենում է տեսնել Տիգելինոսին, նրա մոտ մարդիկ են եկել, ում պրեֆեկտը պարտավոր է լսել։ Ոտ ստակացրի կրծքի ստակ, ինչ կասես, խորուրդ դուր, միայն քեզ եմ հավատում, որովհետև բոլորից խելոք ես։ Խորուրդ եմ տարիս Աքայա գնալ։ Ավելին էի սպասում քեզնից, Պետրոնիոս, եթե ելնեի Մարսյան դաշտ և երկեի ժողովրդի համար, ինչ ես կարծում, չէի շարժի նրանց սիրտն իմ երկեցողությամբ։ Անկասկած կեսար, եթե միայն հաջողվ էր սկսել։ Գնանք Աքայա։ Լսիր Տիգելինոսին, տեր։ Կեսար, դու չես հրամայել ինձ այրել հրոմը։ Եվ ես չեմ այրողը։
ժողովուրդը վարեժը փափագում եւ զոհ թողստանա, բայց ոչ թե մեկ, այլ հարյուրավոր ու հազարավոր զոհեր։ Գիտես ովքեր են քրիստոնյաները։ Ես պատմել եմ նրանց ոչրագործությունների մասին, նրանց գուշակությունների, թե աշխարհը կործանվի հերով։ Ժողովուրդը քեզ է կասկածում, թող նրա կասկածները ընկնեն ուրիշների վրա։ Զևս, Ապոլոն, Աթենաս, Պերսեպոնե, ինչ էր արել այս դժբախտ քաղաքը այդ անձգամներին, որ այսքան անգութ կերպով այրեցին։ Թշնամի են մարդկային ցեղին և քեզ։ Արդարությամբ բարվիր։ Պատժիր հրկիզողներին։ Պատժիր նրանց։ Արդար, արդար եղիր։ Ինչպիսի պատիժների և տանջանքների է արժանի նման ոչիրը։ Ուրեմն զոհերին գտել եք։ Շատ բարի։ Դուք իշխանություն ունեք, պրետորիաններ ունեք, ուժ ունեք։ Մատնեք քրիստոնյաների ժողովրդի ձեռքը, դատապարտեք նրանց ինչ տանջանքների կուզեք։ Բայց գոնե համարձակություն ունեցեք ինքներդ ձեզ ասելու, որ նրանք չեն այրել Հռոմը։ Օ, աստվածային Գլիո, աշխարհի սկզբից ոչ ոք այսպիսի բան չի հանդգնել անել։ Հարիություն ունեցիր կեսար, ապագա դարերը կասեն, Ներոնը այրեց Հռոմը, բայց իբրև փոքրոքի կեսար և փոքրոքի բանաստեղծ երկյուղից ուրացավ այդ մեծ գործը և հանցանքը գցեց անմեղների վրա։ Տեր, թույլ տուր ինձ հեռանալ։ Չեմ կարող լսել, թե ինչպես են քեզ անվանում փոքրոքի կեսար, փոքրոքի բանաստեղծ, հրձիկ և կոմեդիանտ։ Տիգելինոս, քեզ եմ անվանում կոմեդիանտ, որովհետև այս պահին ես կոմեդիանտ։ Որովհետև չեմ ուզում լսել քեզ, որովհետև կեսարին սերես ցույց տալիս, իսկ մի րոպե առաջ սպառնում էիր քո պրետորիաներով։ Տեր, ինչպես ես թույլ տալիս, որ նման միտք ծագի որևէ մեկի գլխում, առավելևս այն համարձակվի բարձրաձայնել քո ներկայությամբ։ Պատժիր նրան, տեր, այդպես ես վճարում մեր մտերմության դիմաց։ Տեր, ասում եմ այն, ինչ թելադրում է իմ սերը քո հանդեպ։ Պատժիր նրան, տեր։ Ուզում եք, որ պատժեմ նրան։ Բայց նա իմ ընկերն է ու մտերիմը, թեև սիրտս խոցեց, թող իմանա, որ այս սրտում մտերիմների հանդեպ միայն ներողամատություն է։ Տեսրես այսօր լիգիային։ Նրա մոտից եմ գալիս։ Ժամանակ մի կորցրու, այսօր կեսարի մոտ վճռվեց քրիստոնյաների վրա գցել Հռոմն այրելու մեղքը։ Վերցրու լիգիային և փախեք, թե կուզ ալպերի մյուս կողմը կամ Աֆրիկա շտապիր։ Գնում եմ։ Հետդ վերցրու ոսկով քսակ, զենք և քրիստոնյա ստրուկներիդ, փախցրու լիգիային։ Վինիքյոսը, այո տեր, գուցե նաև Պետրոնիոսը։ Ինձ արմացնում է քո սրատեսությունը, այո, կարող է պատահել, կարող է։ Հիմա հասկանում եմ, ինչ որ այդպես պաշտպանում քրիստոնյաներին։ Պետրոնյոսը քրիստոնյա, Պետրոնյոսը, կյանքի ու զվարճության թշնամի։ Հիմար մի եղեք և մի կամեցեք, որ դրան հավատամ, որովհետև պատրաստ եմ ոչնչի չհավատալ։ Բայց ազնիվ Վինիքյոսը քրիստոնյա դարձավ, տեր, Պոմպոնյան քրիստոնյա է, փոքրիկ Ավլոսը քրիստոնյա է, Լիգիան և Վինիքյոսը նույնպես, տեր, բրեշ խնդիր եղիր նրանից իմ վիրավորանքի համար, իսկ ես կմատնեմ ձեր ձեռքը Պետրոս Առաքյալին և Լիննոսին և Կրիսպոսին և Գլավկոսին, ցույց կտամ նրանց հարյուրներով, հազարներով, ցույց կտամ աղոթատները, գերեզմանոցները, ամեն ինչ։ Տեր, բրեժ լուծ իր մեր մանկան համար։ Շտապեք, շտապեք, եթե ոչ Վինիքյոսը կթաքցնի Լիգիային։ Տասը մարդ եմ տալիս, անմիջապես գնա։ Տեր, չես տեսել կրոտունին ուսուսի թաթերի մեջ։ Եթե 50-ը տաս, միայն հեռվից տունը ցույց կտամ։ Իսկ եթե տեր, մի հարվածից հաշվի առնել տեսնենք և Պետրոնյոսի հետ։ Ոչ, ոչ հիմա։ Մարդիկ չեն հավատա։ Հիմա ուրիշ զոհեր են հարկավոր։ Նրանց հերթն էլ շուտով կհասնի։ Գնա։ Կմատնեմ բոլորին։ Կմատնեմ բոլորին։ Բոլորին։ Christ! Christ!
Քրիստոնյաներին առյուծի ճանկը։ Քրիստոնյաներին առյուծների ճանկը։ Քրիստոնյաներին առյուծների ճանկը։ Քրիստոնյաներին առյուծների ճանկը։ Առյուծների ճանկը։ Բար երեկո, օրենսդիր, շարունակում ես պնդել, որ քրիստոնյաները չեն հռոմ այրել։ Դու ինձ նիստավ գիտես իրականությունը, չեմ համարձակվում նույնիսկ հավասարվել քո իմաստությանը։ Պետրոնյոսը տեր։ Ինչու Վինիկյոս չի եկել։ Քո հրավերը չհասավ նրան։ Ասա, որ ուրախ կլինեմ տեսնել նրան։ Իմ անունից հաղորդիր, որ բաց չթողնի խաղերը, որտեղ հանդես են գալու քրիստոնյաները։ Ազնիվ Վինիկյոսը վերադարձել է։ Հենց նորդ էր։ Ուր է նա։ Մամերտինյան բանտում։ Ոչ գետնահարկում։ Վճարեցի բանտապահին, որ իր սենյակը զիջի։ Ուրսուսը հսկում է նրան։ Ինչո՞ւ չի պաշտպանել լեգիային։ Ուղարկված էր 50 պրետորին։ Ինչ ես մտադիր անել։ Ազատել նրան կամ մեռնել նրա հետ։ Ինչպես ես ազատելու։ Կաշառել եմ բանտապահներին, իսկ դու կեսարի բարեկամն ես։ Բեր երկու մուկ թիկնոց և երկու դաշույն։ Գնանք բանտ, կտաս պահակներին 100,000 սեստերց։ Երկու անգամ շատ դուր, միայն թե անապաղ դուրս թողնեն լիգիային, այլապես շատ ուշ կլինի։ Իմ կյանքը մազից է կախված, կեսարին դիմելուց հոգուտ չկա, ինչ խնդրեմ կանի հակառակը։ Լիգիային հալածում է Պոպեան, կասկացում եմ, որ վաղուց էին լրտեսում նրան։ Եթե նրան չազատես, երկուստ էլ կորացեք։ Քրիստոնյաներին առյուծների ճանկը։ Միրմիլոն, լսիր բարի խորհուրդս և գնա քո ճանապարհով։ Գոռա ինձ հետ, թե չէ վիզդ կոլորեմ քրիստոնյաներին առյուծների ճանկը։ Բարեկամ, քեզնից գինու հոտ է փչում և խանգարում ես ինձ։ Կեսարն ինձ այսօր ասաց, ասա Վինիկյոսին, որ ներկա լինի խաղերին, որտեղ հանդես են գալու քրիստոնյաները։ Ուզում է տեսարան սարքել քո վշտից, գուցե այդ է պատճառը, որ ինձ ու քեզ դեռ բան չեն նետել։ Քրիստոնյաներին առյուծների ճանկը։ Քրիստոնյաներին առյուծի ճանկը։ Առյուծների ճանկը։ Ինչ է, Նիգեր, ձեզ հրամայված է բանտը պահպանել։ Այո, Ազնիվ Պետրոնյոս, պրեֆեկտը զգուշանում է, որ կփորձեն ազատել հրկիզողներին։ Հրամայված է ոչ մեկին ներս չթողնել։ Ոչ մեկին։ Շնորհակալ, Նիգեր։ Գողգոթայի վրա տեսա, ինչպես է հին Աստծուն գամում խաչին։ Տեսա, ինչպես վեր բարձրացին խաչը, որպեսի ամբոխին երևա մարդու որդու մահը։ Եվ տեսա, ինչպես նրա կողը ծակեցին և ինչպես նում մեռավ։ Այժմ, օրհնում եմ ձեզ, զավակներս, չարչարանքների մահվան հավիտենականության համար։ Գիտեմ, քեզնից խլել են նրան, ում սիրում ես։ Ես անպիտան որդ եմ, իսկ դու գիտեիր Քրիստոսին, բարեխոսիր Լիգիայի համար։ Լսեցիր, ինչ ասացի այն երկմտողներին, որ Աստված ինքը անցավ խաչելության չարչարանքով։ Գիտեմ, հայր, բայց եթե արյուն է հարկավոր, թող Աստված ինձ համար կրկնապատկի, եռապատկի նրան սահմանված տանջանքը։ Ես կդիմանամ, բայց թող բրկի Լիգիային, նա քեզ կլսի։ Ես տեսել էի քեզ տեր, բայց մոտենալ չէի կարող, բանտապահները և Ուրսուսը հսկում են նրան։ Դու պրետորյան ես։ Քանի դեռ չեմ հայտնվել այնտեղ, քեզ ներս թողնել չեմ կարող,
բայց եթե նամակ գրես, կփոխանցեմ։ Շնորհակալ եմ։ Ճանապարհ քիլոնին, ազատեք ճանապարհը։ Կանգ առեք։ Ողջույն, քիլոն։ Ողջույն, պատանի։ Բայց ինձ մի ուշացրու, որովհետև շտապում եմ իմ բարեկամ ազնիվ Տիգելինոսի մոտ։ Դու մատնեցիր Լիգիային։ Իսկ դու հրամայեցիր ինձ մտրակել։ Ես վիրավորեցի քեզ, քիլոն։ Եթե որևէ խնդիր ունես, եկ իմ տուն էս քվիրեմ, երբ որ ընդունում եմ հյուրերիս և հաճախորդներիս։ Չեմ ուշացել։ Ոչ։ Մենք հարցուփորձ էինք անում Լիգի անունով աղջկա մասին, բայց ոչ ոք պատասխան չտվեց, գուցե մեզ չեն վստահում։ Սուրբ եղեցի անունքո, եկեցի արկայությունքո, եղեցին կամքո, որպես երկինս և երկրի, սաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր որպես եվ, մեկ, շշ, Հայր մեր որ արկինս ես, Սուրբ եղեցի անունքո, եկես է արկայությունքո, եղեցի կամքքո։ Կեց է կեսարը, կեց է կեսարը։ Լիգիա։ Տեր, նրանք մնացին բանտում։ Նա հիվանդ է, Ուրսուսը նրա հետ էր։ Ով էր նա։ Առաքյալը քեզ իմ խրճիթումը կրտեց, իսկ հետո քեզ տարավ հնձան, ուր ուսուցանում էր առաքյալը։ Հիշում եմ։ Դու կտեսնես նրան։ Շնորհակալ եմ տեր, խաղաղություն քեզ։ Նա մնացել է բանտում։ Գիտես մտքովս ինչ անցավ, ժպտահան նայում են մեր կողմը։ Ugh!
օրնյալ ես դու, Տեր Աստված, հարցն մերոց, գովյալ և առավել բարձրացյալ հավիտյան։ Եվ օրնյալ է անուն Սուրբ Փառացքոց, գովյալ և առավել բարձրացյալ հավիտյան։ Օրնյալ ես տաճարի փառած սրբության քո, բարձրացյալ հավիտյան, օրնյալ ես վերայ աթորոյ արքայության քո, գովյալ և առավել բարձրացյալ հավիտյան։ Ինչ է հույն, քեզ համար անտանելի է պատառոցված մարդու կաշվի տեսքը, հա? Այս կոշկակար չէր, կաշի կարկատել չգիտեմ։ Մի բանում է սխալվել, աստվածները քեզ գող են ստեղծել, իսկ դու դարձել ես դև։ Չես դիմանա։ Կդիմանա։ Ուրսուս ուղարկեց քեզ մոտ Տեր, որ ասեմ, որ լիգիան տենդի մեջ աղոթում և կրկնում է քո անունը։ Ինչպես է, որ ազատ կերպով բանտ ես մտնում։ Վարձվել եմ մեռածներին դուրս տանելու։ Քանի դիակ կա այսօր։ 12, բայց մինչև լույս ավելին կլինի։ Փառք Աստծո։ Փառք Աստծո, դու ես։ Եկել ես նրան փրկելու։ Հնարցույց տուր ինձ։ Կարծում եմ ինքդ գիտես Տեր, ինչպես մտար։ Կաշառել եմ վերակացուին։ Ես տեսերը ունեմ։
երթվում եմ տիրոջ չարչարանքներով։ Լիգյան կվերցնի իմ տեսերան, գլուխը կփաթաթի լաթով և դուրս կգա։ Ուղարկավոր ստրուկների մեջ մի քանի պատանի կա, պրետորիաները չեն ճանաչի, իսկ Պետրոնյոսի տուն հասնելով կփրկվի։ Նա չի համաձայնի, որովհետև սիրում է քեզ, ինքն էլ ոտքի վրա մնալ ուժ չունի։ Կամաց, կամաց։ Ես գիտեի, որ կգաս։ Լիգիա։ Հիվանդ է Մարկոս, Արենայում, թե այստեղ Մանտում, ես կմեռնեմ։ Ոչ, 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 Լիգիա, դու չես մեռնի, առաքյալը պատվիրել է հավատալ, Քրիստոս քեզ կփրկի, Քրիստոսը կփրկի քեզ։ Կարճ ապրեցի, բայց Աստված տվեց ինձ քո հոգին, և հիշիր, հիշիր, որ դու էլ ես այնտեղ գալու։ Երդվիր ինձ, Մարկոս, Մարկոս։ Լիգիա, երդվում եմ, երդվում, կամաց, կամաց։ Ես քո կինն եմ։ Մայրասպան, վայ քեզ, վայ քեզ, կնասպան և եղբայրասպան, վայ քեզ, սատանա, դու մեռնելու ես ահու սարսափի մեջ, մարդասպան, վայ քեզ, լցվել է արդեն քո բաժակը, վայ քեզ, կենդանի դիակ, մահը մոտ է քեզ, անիցյալ կլինես Հավիտյան։ Խաղաղություն նահատակներին։ Տեր, տեր, գնանք Աքայա, այնտեղ քեզ սպասում է Ապոլոնի պարքը, սպասում են պսակներ, հաղթանակներ, այնտեղ մարդիկ քեզ Աստված ազնում են, իսկ այստեղ միայն վախ է տիրում։ Դու ինչից ես վախենում, Որդնոցունք։ Վախենում ես քրիստոնյաներից, թե նրանց աստվածներից։ Լսիր, Տեր, այս ծերուկին, այդ քրիստոնյաների մեջ ինչ-որ մի տարօրինակ բան կա։ Նրանց աստվածությունը հեշտ մահ է տալիս իրենց, բայց կարող է և ոխակալ լինել։ Ես չեմ կազմակերպել խաղերը, այլ Տիգելինոսը։ Այո, ես և թքած ունեմ բոլոր քրիստոնական աստվածների վրա։ Լավ ես ասում, բայց այսուհետ հրամայիր քրիստոնյաների լեզուները կտրել կամ բերանները փակել լաթով։ Կրակը, կրակը կփակի նրանց բերանները։ Վայ ինձ։ Նայեք ինչի է նման Աքիլեսի թոռը։ Ինչ ուզում եք արեք, բայց այլևս խաղերին չեմ գնալու, չեմ գնալու։ Չասացի քեզ, որ չես դիմանա։ Ուզում եմ խմել, խմել եմ ուզում, հարբել եմ ուզում, խմել։ Հետևիր որ պարտեզներում, այս որդը կողքիս լինի։ Glavkos!
Glaucus. Հանուն Քրիստոսի, ներիր. Ներում եմ. Գլավկոս, մարդիկ, մարդիկ, հրոմեացիներ, մահովս եմ երդվում, մեր ռողներն անմեղ են, իսկ հրոմը սա է հրկիզել. Ինչ է սրան պատահել, ծնդել է? Ներոնն է հրկիզել. Նա է հրդել Ռոմա. Մահ հրձիկներին. Մահ բռնապետին. Նա է հրդել. Ո՞վ ես դու. Ո՞վ ես առաքյալ դարսոնացին. Ես անցված եմ. Ինչ է ուզածդ? Ուզում եմ փրկել քեզ. Ինձ փրկություն չկա. Լսել ես, որ Քրիստոս ներեց խաչի վրա զղջացող ավազակի? Ներում, ինձ ներել. Տեր, նա իր այս թշվառին. Տես նրա կսկիցը, արտասուքը և տառապանքը. Ողորմած տեր, հանուն քո չարչարանքի, մահվան և հարության, թողություն տուր սրան. Քիլոն, մակրտում եմ քեզ, հանուն հոր և որդվոյ և հոգույն սրբոյ։ Քրիստոս, Քրիստոս, գիտես, որ անարգանք ես հասցրել վերապարությանը։ Ենթակա ես մահվան, բայց եթե վաղը ամֆիթատրոնում հայտարարես, որ հարբած էիր և խելքդ կորցրած, և որ հրդեհը գցել են քրիստոնյաները, քո պատիժը կսահմանափակվի ծեցյով և աքսորով։ Չեմ կարող տեր, ինչպես թե չես կարող, ինչպես թե չես կարող, չէ որ հարբած էիր, չեմ կարող։ Դու տեսար ինչպես են նարնում քրիստոնյաները։ Ուզում ես մեռնել։ Հավատում եմ Քրիստոսին։ Իսկապես, որ խելքը թրցրել ես։ Թե հրաժարվես, կհրաժարվես ամեն ինչից, չեմ կարող, կարող ես, կարող ես, կարող ես, կարող ես, հիմա կհրաժարվես հույն շում, չեմ կարող, լեզուն կտրեք։ Թվում է, թե մինչև այսօր չեմ ապրել, և նորից պետք է ծնվեմ Հունաստանում։ Կծնվես նոր փառքի և անմահության համար։ Նավերը սպասում են Նեապոլում։ Ուզեի հենց վաղը ճանապարհ ընկնել։ Թույլ տուր աստվածային, նախ հարսանյաց հանդես անեմ և հրավիրեմ ամենից առաջ քեզ։ Հարսանյաց հանդես, ում։ Վինիկյոսի և լիգյայի, քո պատանդի, ինքդ պատվիրացիր Վինիկյոսին ամուսնանալ նրա հետ, իսկ քո վճիռները Զևսի վճիռների պես անդրդվելի են, ուստի հրամայիր արձակել նրան բանտից։ Գիտեմ, մտածել եմ նրա և այն հսկայի մասին, որ խեղտեց կրոնին։ Ուրեմն երկուսն էլ փրկված են, նա բանտում է կեսարի հրամանով։ Իսկ դու ինքդ ասացիր, որ նրա վճիռները անդրդվելի են։ Նա բանտում է ժողովուրդների իրավունքի մասին քո անտեղյակ լինելու պատճառով։
Կեսարի կամ քինակարակ։ Տիգերինոս, թեև պարզամիտ ես, բայց դու էլ չես պնդի, որ նա է այրել Հռոմը։ Իսկ եթե անգամ պնդեիր, Կեսարը քեզ չէր հավատա։ Պետրոնիոսն իրավացի է։ Պետրոնիոսը իրավացի է։ Վաղը կբացվեն նրա համար բանտի դռները։ Իսկ հարսանյաց հանդեսի մասին կխոսենք ամֆիթատրոնում։ Հիվանդես, հրամայեր քեզ տուն տանել։ Լիգիա, Քրիստոս, Քրիստոս։ Ինչ ստիշ։
վերջիր։ Միզի չիր աստվածային, պրետորյանները մեր կողմից են։ Տարնան Սիցիլիանի Ապոլոմ սպասում է իմնալը։ Կեսարի կողմից ձեզ ոչ մի վտանգ չի սպառնում, բայց Տիգերինուսը պատրաստ է մինչև անգամ թույնի դիմել, ատելով ոչ այնքան ձեզ, որքան ինձ։ Քրիստոսը նրան փրկեց։ Պատվիր նրան հեկատոն բայով, բայց միստի իր երկրորդ անգամ փրկել աղջկան։ Աստվածները կրկնվել չեն սիրում։ Երբ առողջանակը տանեմ նրան Պոմպոնիա Գրեկինայի մոտ։ Ճիշտ կանես, մեկներ այստեղից և տար նրան անհապաղ։ Որտեղ եմ։ Պետրոնյոսի տանը։ Մի ես պալատիոնում էի, Ներոնը զայրացած է։ Հրամայել անմիջապես բանտնետել Պետրոսին և փողոց դարսունացուն։ Նրանց մահ է սպասում, արդեն ուղարկված են պրետորյաները։ Պետք է զգուշացնել առաքելներին։ Մնա Լիգիայի հետ։ Քո կորուստը արդեն վճռված է տեր։ Կեսարն անսաց Տիգելինոսի հորդորները։ Մի քանի օրից սուրհանդակը կբերի մահվան դատավճիռը։ Հաղորդիր քո տիրոջը, որ սրտան շնորհակալ եմ այս լուրը ստանալու համար։ Явники. Բարեկամներ, ներեցեք ինձ։ Սա այն գավաթն է, որից ես ներարկեցի պատիվ Կիպրոսի տիրուհու։ Թող այս ու հետ սրան ոչ ոքի շրթունքները չկապչեն։ Ծերությունը, անզորությունը, կյանքի վերջին տարիների տխուր ընկերակիցներն են։ Կարելի է չսպասել և հոժերական հեռանալ մինչև նրանց գալը։ Տեր, ինչ ես ուզում անել։ Ուզում եմ ուրախանալ, գինի խմել, երաժշտություն լսել, իսկ հետո քնել։ Տեր, միթե կարծում էիր, որ քեզ կլքեմ։ Ես արդեն հրաժեշտ եմ տվել կեսարին։ Լսեք ինչ եմ գրել նրան։ Գիտեմ, կեսար, որ սիրտդ գիշեր ցերեկ կարոտում է ինձ։ Բայց կան բաներ, որոնք այլևս տանել չեմ կարող։ Ինձ համար նողկալի է ոչ միայն այն, որ սպանեցիր մորդ և կնոջդ և եղբորդ, որ արեցիր Հռոմը և երեբոս ուղարկեցիր քոտերության բոլոր ազնիվ մարդկանց։ Իմ վերջին խորհուրդն եմ հղում քեզ։ Սպանիր, բայց մի երգիր։
Թունավորիշ, բայց մի պարիշ, հրդեհիշ, բայց կիթար մի նվագիշ, այս է քեզ ցանկանում ճաշակի օրենսդիրը։ Ոչ ոք հարկ չունի պարծենալու, թե այս նամակը լսելը։ Ուրախացեք, բարեկամներ։ Խոստովանեք, որ մսետ միասին կորչում է Ոչնա էլ էր ծուցակում, պետք է խաչը հանել նրան, հրամայիր ոչ ընչասնել ապստամբ լեգիոնները, հրամայիր բերել գալբեին պարանը վզին գծած, սպանել բոլորին, բոլոր գաղյացիներին կոտորել, երկրորդ անգամ հրկիզել այս անիծյալ քաղաքը. Ոչ ինչ արևս չի օգնի, Հռոմում լեգիոններն արդեն գալբային կեսար են հրճակել. Դա ճիշտ չէ, պարզապես բոլորը իմ դեմ եք. Ծերակույտը պետք է որոշի, ինձ պետք է լսեն, եթե ես քո զգեստահակիս խոսեմ ծերակույտի մեջ, միթե կդիմանան իմ արտասուքներին. Ծերակույտը կայացրել է դատավճիրը, պետք է պատժվես, հին սովորության համաձայն. Այդ ինձ սովորություն է? Պարանոցը կբռնեն եղանով, կգանակոցեն մինչև մեռնես, հետո մարմինդ կգցեն դիբերը։ Պետք է փախչես դեր, միայն այդպես կփրկվես։ Այնքան շատ ժամանակ չունես դեր։ Ես դղյակ ունեմ Նոմենտոնյան դարպասից դուրս, քեզ այնտեղ կթաքցնենք։ Ուտախիր դեր։ Գալբա, գալբա, գալբա։ Գնանք ինձ հետ տեր։ Մեզ նկատել են, գիտեմ որտեղ ես տեր, փախչել ուտեղ չունես։ Խայտարակ չլինես, վաղ թե ուշ մեզ կգտնեն ելցնեն, պատիվ չի բերում դա ինձ։ Չի բերում, փորեք գերեզմանս այստեղ, մայրս, կինս և հայրս ինձ պատվիրում են մեռնել, փորեք, այստեղ, որպիսի արվեստագետ է մեռնում, որպիսի, ոչ, ոչ, դեռ ժամանակը չի հասել, ոչ, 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 դեռ ոչ, թույլ մի տուր քեզ անարգենտեր, դեռ ժամանակը չէ, ժամանակը չէ, թույլ մի տուր քեզ անարգել։ Եկան քո հետևից տեր, շտապիր։ Այսպես երջանիկ կյանքում երբեք չեմ եղել։ Կարծում էի սերը միայն երակներում եռացող արյունն է և բուրըն ցանկությունը, և միայն հիմա եմ հասկանում, որ կարելի է սիրել և միաժամանակ այսպիսի խաղաղություն վայելել։ Ոչ, Լիգիա, ես եմ քո առջև խոնարհվում։ Ես սիրում եմ քեզ, Մարկոս։
Rabbi, aghachum menk herratsir hromits. Pahir kentane ճշմարտությունը, որպեսզի չկորչի քեզ այդ միասին. Հայր, թող Նազարիասը լուսադեմին քեզ քաղաքից դուրս անի. Արա այդ հանուն Քրիստոսի. Եթե զոհվես միայն կբազմապատկես գազանի ցնծությունը. Թող փառավորվի տիրոջ անունը. Եվ թող կատարվի կամքը նրա. Տեսնում ես այն լուսարձակումը, որում մոտենում է մեզ։ Ոչինչ չեմ տեսնում։ Ռաբի, ինչ եղավ քեզ։ Քրիստոս։ Քրիստոս։ Ուր ես գնում, տեր։ Քանդրոր, դու թողնում ես իմ ժողովուրդը, գնում եմ Հռոմ, որպեսզի երկրորդ անգամ ինձ խաչեն։ Հո երդաստեր, վերադառնում ենք Հռոմ։ Կրկնօրինակումը կատարվել է Շողակաթ հեռուստաընկերությունում։